Ես էս 3 տարի ա քեզ եմ ուզեմ։ Պիտի լսեք ինձ, համբերությամբ եք, մի քանի բառում եմ ասում։ Այս կան իլա մի րոպե դաշտի համար էր, ֆուտբոլի դաշտի համար, խնդրում ու աղաչում եմ։ Կանենք, մեր նախընտրական ծրագրում 100 դաշտի, նախընտրական ծրագրում 100 դաշտ, դա մեծ դաշտ ա, թե փոքր։ Քանի մետրանոց։ Մեծ 110 մետրանոց դաշտ ա պետք։ Ֆեդերացիա։ 4 հատ թիմ ունենք երեխա կարող տարիքային, խաղում են Հայաստանի առաջնություն, բայց դաշտը այդ մենք կիրովական ենք խաղում։ Ամեն հաղին 25,000 մեռնեմ բոյի։ Ինձ լսի ցավը տանում։ Մի վայրկյան էլի նկարվելուց, մի վայրկյան։ Էս 3 տարի այս մարդ, հիշում եք, որ նոր պիտի ընտրվեիք։ Եթե հիշում եք, ստեղ իմ ձեռը բռնեցիք։ Ասի, պարոն վարչապետ, սենց խայտառակված հանրակացարաններ ենք ապրել, որը 100 անգամ պաժառանք է, սաղ գիտեն ստեղ։ Շենքը սարքված ա, 5 տարի ա կա։ Էս վերջի արդեն հունվարից կայնած ա շենքը։ 5 տարի ա քուչեքին ենք, պարոն վարչապետ։ 5 տարի ա 9 անձ ունեցող ընտանիքս վարձով քուչեքին ա։ Շենքը պատրաստ ա, խիչնեն հանձնեմ ժողովրդին։ Ես չգիտեմ, պարոն մարզպետը ստեղ ա, մի հատ կանչենք։ Ռեֆորմատորի խնդիր ա։ Ոնց թե էդ ով ա էդ ասողը։ Հանգիստ տեղը կայնի։ Դու տուն ունես, ապրին հետ գործ չունես։ Իրանք ստանալու են տունը տեղի։ Երկու տուն եմ կորցրել։ 35 տարի այդ շենքի մեջ ապրել եմ, ցավը տանեմ։ Իրանք ստանալու։ Ադե ինձ լսի էլի վարչապետ ջան, ախր ես քեզ ընտրել եմ, ցավը տանեմ։ Ինձ լսի, 35 տարի։ Պատասխան չեք ուզում։ Չես լսել, ինչ պատասխանես։ Մարդը պատասխան։ 15, 35 տարի վարվել ենք, 35 հետ այդ շենքի մեջ։ Հմի տներներս քանդել են, 5 տարի չեք ուզել։ Տրանսֆորմատորի հոսանքի քաշելու։ Սա ստից բան ա։ Տրանսֆորմատորը քաշած ա, ջուրը քաշած ա, գազը, ձեզ են ասեմ։ Ձեզ են ասեմ։ Քաշած ա։ Վարչապետը դիկատ ա, վարչապետը դիկատ ա, վարչապետը դիկատ ա։ Ասում եմ, ինչ կապ ունի վարչապետը մեր տների հետ։ Բա վարչապետը չի ասում, խալե չի ասել, դա 9 հոգանոց ընտանիք է։ Էս 5 տարի ա։ Իրականությունը զրկված։ Չգիտեք այդ շենքի մասին, պարոն վարչապետ։ Ես ում մոտ գնացել եմ, ասել են, վարչապետը գիտի, վարչապետը դիկատ ա։ Ասում եմ, երբ են սարքել ա։ 5 տարի ա քանդել են։ Ասում եմ, երբ են սարքել ա։ Բա հունվարին վերջացրել են։ Չեն տալի։ Տիկին, Չեն տալի։ Տիկին ջան, շինարարությունը ավարտելուց հետո պրոցեսներ կա, որ պետք է անցնի։ Պրոցեսներ կա։ Վարչապետ, նպաստից կտրված, հիվանդանոցից կտրված, երեք անչափահաս երեխես քուչեքին ա, 5 տարի վարձ եմ տալի։ Բա ես ե՞րբ պիտի իմ տունը մտնեմ հիվանդ կնի։ Տիկին, ասում ենք, կառուցվում, ավարտվում ա պրոցեսները, որ տան, ինչ եք գոռում։ Կհետաքրքրվեք դուք հլա երբ Չէ, չեմ կավարտվի։ հետաքրքրվի, որովհետև գնում ա պրոցեսները, մարդիկ հայերեն ասում են։ Էս տղեն ասեց Վալոդիկը։ Հա, այս տղեն ասեց։ Վալոդիկ, դու պատասխանատու ես, որ վարչապետին ասում ես, որ բավարար պատասխանատու ես, ասա տենամ, երբ պիտի տաք մեր տները, եկանք մեջին ապրենք։ Պարոն վարչապետ, բան է խնդիրը, այդ տրանսֆորմատորի խնդիրն է, այդ էլ լուծել ունեն տան արդեն։ Ասենք մի ամիս, 2 ամիս, 3 ամիս քարը տրակի։ Հա, մինչև սեպտեմբեր կլինի հաստատ։ Հա։ Պարոն վարչապետ ջան, ճիշտ չի ասում։ Քաշած ա։ Հələ Քաջոյին ասեք։ Քաշած ա։ Նիկողոսյանին ասեք։ Բանի ուժել իստեղ մեկը չկա, որ իմանաս։ Էտա հրետ, հրետ, հրետ։ Համայնքի ղեկավարին ասեք դա։ Պարոն վարչապետ, որ խնդրեք կլսեք, ես Պարոն վարչապետ, կներեք էլի հարց եմ տվել, հարց եմ տվել։